Հանրապետության երկու նախագահներն այսօր փաստացի կանգնած են դատարանի առաջ, ինչ բարոյական գնահատական կտակ այս ամենին։ Այդ գնահատականը ինչ ասեմ, ես Սերժի ժամանակ երեք անգամ իմ գործը բաղկացած երկու թղթից մտել եմ դատարան, երկու-երկու ամիս երկարացրել եմ իմ կալանքը, այդ նույն դատավորներ ես որ կան։ 135 հոգի են իմ ընկերներից դատվել այն ժամանակ։ Հելմատս խելոքին մի հատ հարց տվեք, էլի մի հատ դրավոր գրեք, թող պատասխանի։ Այդ դատավորներից քանի հոգու համար է ինքը հարց բարձրացրել, զերո։ Այդ որ 135 համար կեղծ դատեր են արել, զերո վիճակա։ Ոչ մեկ իրան հետաքրքիր չի, իրան հետաքրքիրը Ռոբերտ Քոչյանի վրա կեղծ դատը, կեղծ։ Ծայրիս ծայր, Ռոբերտ Քոչյանի օրոք, ես կես տարի տուժվել եմ, նստել եմ, ու այս Սերժի ժամանակ եմ նստել, հիմա, այսինքն մի մարդ է, որը հաստատ իրանց կողմից չի, չէ, ում որ կողմից է, իրանց կողմից չի, բայց ինչ որ սա է այսօր անում, սա է վերին սահմանն է լկտիության։ Ժողովրդի ուշադրությունը շեղում է այլ տեղ։ Գնացեք ընդեք այդ խորխորատները, ճշմարտություն մանեկեք, որպեսզի աշխարհում մեկ ամեն անգամ հեսա, որ մի հատ ասեմ, թե Թուրքմենստան հրավիրեց սրան, գնա այնտեղ կարդալ, երկու նախագահներ դատեմ, տվեք կոռուպցիան շխտանեմ ջարդե, համակարգված կոռուպցիան եմ ջարդե, այն վահեմ, մահեմ, ոչինչ, իրա տված 50 միլիոն պարգևատրումը ոչինչ, որ լապ էր ժողովրդից, ժողջանից և քաղաքացուց, այդ ոչինչ, որ գնա դե երկեր երկի, հետո էլ մի քիչ տես վերևից էլ ասի, Մակրոն ընկեր սա, Մերկել ընկերույս սա, չէ, այդտենց հեքիաթները մեզ կերակրի, հիմա կերակրում է ժողովրդին, ժողջանի կերակրում է, երբ որ ժողջանը սառնանը բաց անում, տեսնում է, որ մուկը սովից իրան կախել է այդ մարդու սաղնանի մեջ, մի բան պետք է բստրի, չէ, բստրել է ես դատը։ Եվ ես չեմ համարում, որ Սերժ Սարգսյանին պետք է դատիտային այդ սալարկը։ Այդ սալարկան հորինված պատմությունը ուղղակի ժողովրդին և հպարտին կերակրելու համար, բա այդքան որ գոռում էր, ղժղժում էր, քայլ արա մերժի Սերժին, պարզվում է քայլ պիանենք, 10 լիտր սալարկա մերժեինք, հա՞։